Մեծ խոչընդոտի արջև։ Ալիներ Գալարյան։ Շնորհակալություն, պարոն Ավինյան։ Պարոն Ավինյան 2013 թվականին ակտիվիստ Տիգրան Ավինյանը պայքարում էր Պրոսպեկտի փակ շուկան Երևան Սիթի սուպերմարկետ դարձնելու դեմ, ավելին գործարարի աջակիցներին լֆիկի ստրուկներ ասելու համար ծեծեր ենթարկվում։ Այսօր, երբ նույն Տիգրան Ավինյանը քաղաքապետի պաշտոնն է զբաղեցնում և սեփականաշնորհված ավտոտնակները կարողանում է քանդել և դրանց փոխարեն խաղահրապարակներ կառուցել, պատրաստվում եք արդյոք շուկան վերադարձնել առևտրականներին։ Շնորհակալ եմ։ Քաղաք ակտիվիստ Տիգրան Ավինյանը կյանքում ծեծի չի ենթարկվել, Տիգիներ Կարարյան։ Իսկ ինչ վերաբերում է պատմամշակութային հուշարձան շենքերին, քաղաքապետ Տիգրան Ավինյանը վստահաբար ունի այդտեղ իր պատասխանատվության մեծ բաժինը և իր այդ պատասխանատվությունը արդեն նաև կրթության նախարարության հետ համատեղ սկսել է իրացնել, մասնավորապես բոլոր սեփականատերերը, պատմամշակութային հուշարձանների, ովքեր որ պատշաճ ձևով չեն հետևում այդ հուշարձաններին, շատ շուտով սենց որոշակի խնդիրների առաջ են կանգնելու։ Մենք հենց որ ծանոցում ենք, հենց որ տեղեկացնում ենք, հենց որ զգուշացնում ենք, հենց որ բացատրում ենք, բայց հետո գալու է արդեն իրավական նոր մեթոդներ, որոնք որ պարտադրելու են բոլոր այն անձանց։ Նախ պատմամշակութային շենքին տիրապետելը դա մեծ պատասխանատվություն է, և դա միայն սեփականատիրոջը չի պատկանում այդ շենքը, այդ շենքը պատկանում է քաղաքի ժառանգությանը նաև, և հետևապես այդտեղ մենք ունենք գործառույթներ, մեր գործառույթները իրացնում ենք։ Նաև մեկ հարց եւս, քանի որ խոսեցի կոնդից, տեղեկացնեմ, որ կոնդեցիները տևական ժամանակ է փորձում են ձեզ հետ հանդիպել, բայց չեն կարողանում, ավելին ասում են, որ փոշմանել են ձեզ ընտրելու և քարոզարշավին, քանի որ քարոզարշավին խոստացել եք լուծել իրենց տների հարցը, բայց մինչ օրս չի լուծվել, ինչու՞ չեք հանդիպում նրանց հետ։ Շատ շնորհակալ եմ այս հարցի համար, որովհետև ուզում եմ այս հարցի կրկին բովանդակությանն ու էությանն առադառնալ։ Իրականում կոնդեցիների կողմից բարձրաձայնվող հարցը լուծվել է, հարց, որ 40 տարվա ընթացքում որևէ մի քաղաքապետ, որևէ մի կառավարություն չի լուծել, և խոսքը գնում է նրա մասին, որ այդ ընդհանուր բակային տարածքները պետք է սեփականաշնորվեն, կամ ինքնակամ շինությունները պետք է ճանաչվեն այդ մարդկանց սեփականությունը։ Երևանի ավականին ունի համապատասխան տուրքերի մասին որոշում, և այդ ամբողջ գործընթացը դինումները ստացել ենք, ասել են, ժողովուրդ ջան, օրինակ ունեք վճարելու 150,000 դրամ, և ասենք, չգիտեմ, 30 քառակուսի մետր է թողը կամ 20 քառակուսի մետր շինությունը օրինականացվում է, այդ նույն հողը կամ այդ նույն շինությունը կամ չգիտեմ ինչ հատվածը, որ քառակուսի մետրը 3-ից 3,500 կամ 4,000 դոլարով հետո հետ պտի վաճառեք Երևանի քաղաքապետարանի ծիգին, հիմա խնդրում եմ ինձ բացատրեք, որն է իմաստը ընդդիմանալու այդ, գիտեք, այնքան ծիծաղալու են համեմատությունները տուրքերի և հետագա պոտենցիալ օտարման ժամանակ վաճառքի գների, որ նույնիսկ ես այդ բանակցությունների մեջ հարկ չեմ համարում մտնել, որովհետև այն պահանջը, որ դրված էր իմ առջև, որ լուծեք մեր հարցը, մենք լուծել ենք, և այս հարցը չի լուծվել տասնամյակներով, հենց քաղաքական, այ հենց այդ նաև ֆինանսական միգուցե դրդապատճառներով, ես մենք գիտակցում ենք, որ դա եղել իրենց սեփականությունն ա եղել, ոքաներ եք, բայց այդ տուրքը վճարեք, ստացեք ձեր սեփականությունը,